վեկել Երևանի քաղաքապետ։ Ես անդրադարձել էի Տարոն Մարկարյան անուն ազգանով մեկ այլ տղու, ով Տարոն Մարկարյանի հորողբուր տղեն է։ Բասը մեկ նախկինու ներկա։ Ես գիտեմ, որ այս վաստակին դու չես սպահամ։ Ես իմ ուզում եմ դիմ այս Ուրեմն Տարոն Մարկարյան իրավաբանական վարչության պետի ժամանակավոր պաշտոնակատար։ Սպոսեր Գարիկ Բարսեղյան, աբազ, ես անազգանը քեզ բան ասեմ, հա։ Եվ Ֆին վարչության պետ Վիլեն Արևշատյան։ Այս իրեքով քննարկում են դոգի հարցը ու մա չի կարող բերման ենթարկեք։ Հիմա արի այս Հա, քիչուտ։ Դու Վարդան Ղուկասյանի միջազգային կարգավիճակից խաբար ես։ Հա։ Ես չգիտեմ ես աղեն ով ա, բայց եթե սա շարունակեց աշխատել, Երևանի քաղաքապետ, քո բանը շատ բուրդ հալնելու։